դու մեր հոգու միակ ու անկրկնելի քաղաք, ծնունդդ շնորհավոր, իմ, քո, բոլորիս կապանը այսօր տանում է իր ծննդյան օրը։ Շնորհավորական ելույթի համար ձայնը տրվում է Սյունիքի մարզպետ պարոն Վահե Հակոբյանին։ Սիրելի կապանցիներ, այսօր մենք նշում ենք մեր շատ սիրելի կապանի օրը։ Սա այն տոներից է, որ իսկապես համախմբում է բոլոր կապանցիներին եւ այլ կերպ չէր կարող լինել։ Ընդունված է, որ քաղաքի տոնին պետք է վերհիշել եւ խոսել նրա պատմության, ձեռքբերումների եւ դերի մասին։ Բայց ես այսօր այդպես չեմ անի։ Նախ որովհետեւ կապանը Դավիթ Բեկից մինչև Քարորա պատերազմի մեր հերոս Նորայր Գասպարյան, առաջին հանցագործներից մինչև ժամանակակից շատրվան կառուցող մեր տղաներ, ամբողջովին ամեն մի կապանցու սրտում է։ Բացի այդ, չեմ կարծում, որ կարելի է կապանը այսպես ներկայացնել, որ պակաս բան չմնա։ Ուրեմն այսօր ես չեմ խոսի քաղաքի անցյալի եւ ներկայի մասին, այլ խոսեմ ապագայի։ Սիրելի կապանցիներ, քաղաքի տոնի առթիվ շատ տեսանելի այս միասնականությունը մի բան է վկայում։ Մենք միասնական ենք այն ամենի շուրջ, ինչը իսկապես սիրում ենք։ Իսկ մենք սիրում ենք կապանը եւ յուրաքանչյուր կապանցուն։ Ես ինքս ինձ ու ձեզ չեմ փորձի խաբել, թե մենք շատ արագ կարողանալու ենք բոլորիս հոգսերը թեթևացնել եւ բոլոր վերքերը վաղնից բուժել։ Իհարկե ոչ, բայց մի բանում հաստատ համոզված եմ։ Համոզված եմ, որ կարող ենք կանգնել յուրաքանչյուր կապանցու կողքին, երբ նա դրա կարիքը ունենա, փորձելով օգնել նրան։ Իմ այս համոզմունքը բոլորիս է վերաբերվում եւ իհարկե առաջին հերթին ինձ։ Մենք միասին շատ բան կարող ենք անել ամեն մի կապանցու համար։ Շատ եմ ուզում հավատալ, որ այսօրվա միասնականությամբ մենք քայլեր կանենք գալիք ոչ տարում։ Եվ թող գալիք տարի այս օրը դառնա ոչ միայն կապանի, այլ կապանցու օրը։ Այսօրվանից պետք է քայլեր ձեռնարկենք, որ այդ օրը նոր ասելիք ունենանք։ Սիրելի կապանցիներ, շնորհավորում եմ բոլորիս կապանի օրվա կապակցությամբ։ Սիրենք ու փայփայենք Սյունիքի մարզկենտրոնը եւ եկեք միասին ասենք. տոնը շնորհավոր կապան։ Ես ուզում եմ ավելացնել, որ այսօր Կապան քաղաքին ամենամեծ նվերը պարգևեց Գանձասար Կապան ֆուտբոլային ակումբը, որը մի ժամ առաջ ջախջախի հաղթանակ տարավ բանաց ակումբի նկատմամբ։ Կապանի քաղաքապետ Աշոտ Հայրապետյան։ Կապանցիներ, սրտանց շնորհավորում եմ այսօրվա տոնի, Կապանի օրվա կապակցությամբ։ Տոն, որ միավորում է բոլորիս, քանի որ նրա էությունն ու խորհուրդը մեկն է, սեր առ հայրենի քաղաք։ Մաղթում եմ նախ եւ առաջ խաղաղություն, արժեք, որն ամենից թանկ է, պատերազմ տեսած քաղաքի համար, եւ որի կարեւորությունը ցավոք եւս մեկ անգամ զգացինք այս տարի։ Խաղաղությունն է այն գրավականը, որը պիտի թույլ տա արարել, կառուցել, զարգացնել համայնքը։ Քաղաքի օրը սովորաբար ամփոփում ենք անցած տարին, ուշադրություն հրավիրում կատարածի վրա։ Այսօր սակայն ընթացիկ տարվա որևէ գործ կամ ձեռբերում չեմ ցանկանում առանձնացնել։ Շարունակել ենք աշխատել, ավարտել կիսատը, սկիզբ դրել նոր ձեռնարկների եւ գաղափարների եւ իհարկե դեռ շարունակելու ենք։ Բայց ընդամենը երկու շեշտադրում կատարեմ, որոնք չէին կարող անդրադարձ չունենալ համայնքի կյանքին։ Տարին ինչպես մեր ողջ երկիրը, այնպես էլ Կապանի համար դժվարին էր ու ցավոտ։ Կազի ունեցանք ապրիլ ամիսը։ Եվ արդեն խաղաղ պայմաններում ծնված ու մեծացած նոր սերունդն էլ ականատես եղավ ռազմական ցնցումների, կորուստների ու առավել կարևորեց ամուր սահմանն ու խաղաղ երկինքը։ Ապրիլն էր նաև պատճառը, որ քաղաքի տոնն այս տարի առավել համեստ ենք նշում։ Քաղաքը ցավոք ունեցավ նաև մարդկային կորուստներ։ Ունեցավ Կապանի պատմության էջերին գրված նոր հերոսացած անուններ եւ անվիրավորներ, եւ այսօր մեր խոնարհումը եւ հարգանքը նրանց, նաեւ բոլորին, ովքեր այդ օրերին սամանին էին։ Ապրիլը նաև ցույց տվեց, որ կապանցին Հայաստան երկրի նվիրված զավակն է ու զինվոր է, ինչպես ռազմի դաշտում, այնպես էլ թիկունքում։
Ամենքդ այդ օրերին ունեցաք ձեր մասնակցությունը, ցույց տվեցիք կապանցու համախմբվածությունն ու սրտացավությունը, միավորվելու կամքն ու պատրաստակամությունը։ Տարին քաղաքի կյանքում առանձնահատուկ էր նաև նրանով, որ անցկացվեցին հերթական տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները։ Դա ամեն համայնքի կյանքում կարևոր իրադարձություն է եւ ուզենք թե չուզենք ցնցում է որոշակի տրամադրությունների դրսևորում։ Եվ ի պատիվ բոլոր կապանցիների ընտրական գործընթացը կազմակերպեց եւ ընտրություններն անցան բնականon հունով, օրինականության սահմաններում, առանց հետագա վիճարկումների։ Դրա շարունակությունը պիտի լինի ամենքից համախմբվածությունն ու բարի կամքը ի բարություն Կապանի, իշավ հայրենի քաղաքի շենացման։ Հարգելի կապանցիներ, եւս մեկ անգամ շնորհավորելով բոլորիս մաղթում եմ լավատեսություն, հույս եւ հավատ սյունած մարդկենտրոնի վաղվա օրվա հանդեպ։ Բոլորիդ ընտանիքներին ցանկանում եմ ջերմություն եւ բարեկեցություն։ Շնորհավոր տոնդ, Կապան։ Տոնի կապակցությամբ երկարամյա բարեխիղճ աշխատանքի եւ մատաղ սերնդի ֆիզիկական դաստիարակության գործում ունեցած ավանդի համար պատվոգիրը տրվում է Լյուդվիգ Ավագյանին։ Վաստակաշատ շինարար Սեդրակ Ղազարյանին։ Հարգելի պատճառով պատվոգիրը կստանա աղջիկը։ Կապանի լեռնահարստացման կոմբինատ փակ բաժնետիրական ընկերության սպասարկող տեխնիկայի մեքենավար Դավիթ Մկրտչյանին բարեխիղճ աշխատանքի համար։ Շնորհակալագիր Կապանի օր տոնի կապակցությամբ բարեխիղճ աշխատանքի համար Կապանի կոմունալ ծառայության փողոցային լուսավորության եւ ճանապարհատրանսպորտային ծառայության պետ Աշոտ Ոսկանյանին։ Աղջության հատկապես կարևորագույն գործերով քննիչ Հովանես Սարգսյանին։ Տոնի կապակցությամբ քաղաքում փոքր բիզնեսի զարգացման գործում ներդրած ավանդի համար Վարոս Վեզիրյանին։ Մատաղ սերնդի կրթության եւ դաստիարակության գործում ունեցած ավանդի համար Կապանի թիվ 1 հիմնական դպրոցի մաթեմատիկայի ուսուցչուհի Անահիտ Միրզոյանին։ Կապանի բժշկական կենտրոն փակ բաժնետիրական ընկերության թերապևտիկ բաժանմունքի հերթապահ բուժքույր Սվետա Վայունցին։ Ակտիվ եւ բարեխիղճ աշխատանքի համար Վաչագան թաղամասի թաղայի լիազոր ներկայացուցիչ Սվետլանա Օհանջանյանին։ Տրանսպորտի բնագավառում ունեցած երկարամյա բարեխիղճ աշխատանքի համար Ռաֆիկ Հայրապետյանին։ Անգեզուրի տվնդահալի դենային կոմբինատի հարստացուցիչ ֆաբրիկայի Պոչանվարի տեղամասի աշխատակից Արմեն Ղոնյանին։ Քաղաքի մշակութային կյանքին ակտիվ մասնակցության համար գեղանկարիչ Նարեկ Մինասյանին։ Երկարամյա բարեխիղճ աշխատանքի համար Մարուսյա Պապյանին։ Առաքելություն Հայաստան Պապանի մասնաճյուղի
շնորհի պատասխանատու Լյովա Պողոսյանին։ Մեր կապանի օրվա նվիրված նվիրում ենք ձեզ տոնական համեր։